Բարև ձեզ, այսօր ապրիլի 1-ն է և մենք գտնվում ենք Չարենցավան քաղաքում։ Նախնական հաշվարկներով Չարենցավանից վարակվածների թիվը ըստ պաշտոնական աղբյուրների հասնում է շուրջ 60-ի, իսկ մեկուսացվածների թիվը մի քանի 100-ի։ Նշենք, որ այս օրերին քաղաքում ոստիկանական խմբեր են շրջում, կանգնեցնում են, ստուգում են մարդկանց, անգամ տուգանում։ Բարևներ Մոսկվայից, ուրեմն այս օրերին, ոնց որ ձեզ մոտ Հայաստանում, այնպես էլ մեզ մոտ, բայց այստեղ մի քիչ ավելի աշխուժ է, քան ձեզ մոտ, ազատ տեղաշարժ է, ժողովուրդ նայեք, աշխատում են նորմալ գրաֆիկով տրանսպորտը, որ խնդրա, աշխատում է մետրոն, ժողովուրդը մարդիկ հնարավորություն են ազատ դուրս գալու, տեղաշարժվելու, բայց այստեղ կարանտինը ավելացվել է, երկարացվել է մինչև ապրիլի 14-ը, աշխատում են բոլոր մթերային խանութները, միայն մթերային խանութները, բոլորը բացի մթերային խանութներից մնացած խանութները փակ են, մասնավոր կլինիկաներն են փակի դեպ, մնացել մեզ մոտ դիմացի շենքի տակ մասնավոր կլինիկաներ են, լաբորատորիաներ են, ծաղկի խանութներ են, ամբողջը փակ են, միայն աշխատում են մթերային խանութները սնունդ հայթայթելու համար, գնելու համար և այսպիսի բաներ, եղանակը այստեղ ձոր տեսնում եք ձմեռ է, դեռևս գարնան շունչն անգամ չի զգացվում, այնպես որ դեռ համբերում ենք, սպասենք, տեսնենք երբ կգա
գարունը և կվերջանա այս ամեն պատմությունը, այդ ամեն վիճակը։ Լավ եղեք, համբերությամբ սպասում ենք կարանտինի ավարտին մինչև ապրիլի 14-ը։